Արդեն 8 տարի է, ինչ Ջավախքի ընդհանուր առաջնորդական փոխանորդ Տեր Բաբկեն աբեղա Սալբյանի նախաձեռնությամբ Ախալքալաքի Սուրբ Խաչ եկեղեցուն կից գործում է կիրակնօրյա դպրոց։ Նպատակը երեխաներին Աստվածաշնչին, հայ եկեղեցու պատմությանը, հոգևոր երաժշտությանը, եկեղեցական տոներին ու դրանց խորհուրդներին ծանոթացնելն է։ Սուրբ Ծննդյան տոնը սաներին և նրանց հարազատներին մեկտեղել էր առաջնորդարանում։ Երեխաները բեմադրեցին Հիսուս Քրիստոսի ծննդյան ավետարանական դրվագը։ Այնուհետև Ջավախք և Էրզրում թիմերի մասնակցությամբ անցկացվեց խաղ-վիկտորինա։ Ժյուրիի անդամները Ջավախքի հոգևորականներն էին՝ հայր Բաբկենի գլխավորությամբ։ Մենք տեսնում ենք, որ Ախալքալաքի Սուրբ Խաչ եկեղեցու և նաև Ջավախքի շատ այլ գյուղական վայրերից եկած երեխաներ իրենց եկեղեցիների ներսում արդեն ակտիվ մասնակցություն են բերում եկեղեցական արարողություններին, տոներին, ծեսերին։ Սա շատ կարևոր է, սա մի հրաշալի թթխմոր է, կիրակնօրյա դպրոցը, որ տարածում է իր շրջապատում քրիստոնեական սերը։ Այս կրթօջախը ջավախահայ երեխաների համար քրիստոնեական և հայալեզու կրթություն ստանալու միակ վայրն է։ Միջոցառման ավարտին կիրակնօրյայում սովորող 60 սաներից 15-ը ավարտական վկայականներ ստացան։